Երբևէ եղել է մեր հայոց պատմության մեջ։ Չէ, ես չեմ լսում, ես չեմ լսել, որ եղել է։ Ես չեմ լսել, որ եղել է։ Մեր պատմության մեջ կաթողիկոսներն են, որ 18 թվին անգամ ժողովրդին կոչ են արել ինքնապաշտպանության։ Զենքը ձեռքին կանգնել են ժողովրդի կողքին։ Իսկ հիմա երկու հոգևորականներ ունենք, ովքեր կալանավորված են իրականությունն ասելու համար, հայրենասիրության համար։ Այս ինչ օրեր ենք ապրում։ Որովհետև իրանք իրանցից վախում են, դրա համար է տենց են անում։ Իրանք ուզում են այդ միջոցով իրանց տոկոսները ավելացնեն, որպեսզի խանգարող չլինի իրանց։ Մյուս Նիկոլ Փաշինյանն է։ Հա, էլ ում մասին, ես իրա մասին եմ խոսում։ Լավ, այս ամեն ինչի դեմը ոնց ենք առնում։ Մենակ ժողովրդական շարժումով, հայ ժողովրդական ազգային շարժումով, որը ազգայնական ժողովրդի ուժերից միայն ժողովրդի ուժերով։ Այսինքն առանց ընտրությունների։ Հա։ Չէ, ընտրությունները թող լինեն, բայց լինեն ժողովրդի կամքով։ Ժողովուրդը, ժողովրդական ուժերի, ժողովրդի ընտրած թեկնածուով ու ամեն ինչը իր տեղը կընկնի, ինձ թվում է։ Շնորհակալ եմ։ Դուք բայց թեկնածու տեսնում եք այս պահին։ Օրինակ նոր շարժումներ են։ Ես թեկնածուն կտնամ նրան, ում ժողովուրդը մեծամասնություն լինի, հայրենասիրական ժողովրդական ուժերից։